2020 թվականի սեպտեմբերի 27-ից Արցախ-Ադրբեջանական սահմանին սկսվեց լայնածավալ պատերազմական գործողություններ։ Առաջին իսկ օրվանից ճակատում էր նաև ռազմական և քաղաքական գործիչ Վահան Բադասյանը։ Խնդրի շրջանում ծանր վիրավորում ստանալուց հետո նա տեղափոխվեց հիվանդանոց, բավականին բարդ վիրահատությունից հետո այսօր նրա առողջական վիճակը կայունացել է։ Նկարահանման օրը Բադասյանի համար անսպասելի այցելեց իր մարտական ընկերը Արմենակ Աբրահամյանը, ով նրան հետևյալ անակնկալը մատուցեց. Որպես մեր բակգամավոր և որպես իմ ընկերս, իմ զինյաղբայրս, ուզեի այսօր քեզի փոխանցեմ քո հարևմտյան Հայաստանի քաղաքացիության և հայդի կարտը, պետք է իմանաք ինչ ճանապարհ անցել ենք միասին, պետք է իմանաք, որ Ադդղան մինչև Կիրիգյան գրվել է, մինչև Կեսաբ եղել է, Կեսաբի պարսունքները, և պետք է իմանաք, որ Ադդղան որտեղ հայություն գա, ինքը տիգուն կբայե, տիգուն կգայնե հայության, մինչև վերջին վարգանը պաշտպանելու համար, բախտանելու համար, ադոր համար ինքը իրավունք չուներ հեռանալ մեզ, և մենք շատ մեծ բադիվ է մեզի համար, որ նորեն մեզ ետ է, որպեսի շարունակ է իր առաքելությունը։ Հատուկ Western Armenia TV-ի համար նրանք վերլուծեցին պատերազմական ներկայիս իրավիճակը, հայության համախմբան մասին խոսեցին, առաջ քաշեցին մի շարք կարևոր հանգամանքներ, որոնք ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Պիտի ամեն ինչ անենք, որ Արցախը չտանք, որովհետև Արցախի տալով մենք հայության վերջին էջը պետք է շրջենք, պետք է դրա համար ամեն ինչ անենք, որ հարցը լուծենք կապիտուլյացիայով, Ադրբեջանի և Թուրքիո կապիտուլյացիայով։ Այո, դու Արմենակ ջան հիշում ես, թե ինչ ալավիները ինչ պրոբլեմ ունեն Թուրքիո հետ։ Այո, դու հիշում ես, որ քրդերը ինչ պրոբլեմ ունեն Թուրքիո հետ և մյուս բոլոր ժողովուրդները, ճիշտ այդպիսի կայսրություն է նաև Ադրբեջանը, որպես երկրորդ թուրքական պետություն, թալիշները, լեզգիները, ավարցները, թաթերը Ադրբեջանի մեջ ունեն պրոբլեմ ունեն ազգային, որպես ազգային փոքրամասնություններ, ունեն մեր պետական անվտանգության մարմինները, ես կարծում եմ, պետք է դաս քաղեն և այնտեղ հրահրեն այնտեղ, իհարկե դեռ չի ստացվի, մինչև որ մենք հույս չտանք իրենց, մենք պետք է պատրաստենք իրենց, պետք է ամեն ինչ անենք, որպեսզի նրանք կռվեն, և նրանք կռվելուց հետո մենք արդեն մոտ է լինելու մեր նպատակը, որ արագ ստանցնենք Թուրքիա և մեր հողը ազատագրենք ու կապիտուլյացիա եւ։ Այո, հիմա ճիշտ կասկնակ ինչու համար ես այդ աշխատանքը շարունակեցի Արևմտյան Հայաստանի հետ, որովհետև այդ ամեն ինչը մեզի համար արդեն ըստակ էր, որ ամեն ինչ պիտի անեն մեզի ոչնչացնելու։ Հիմի այստեղ մենակ Արցախի հարց չի, ընդհանուր Արևմտյան Հայաստանի և Հայաստանի հարցն է, և հայության իրավունքներն են, որ առաջ անպայման պետք է առաջ տանենք և պաշտպանենք։ Անշուշտ հայության շուրջ կա մյուս բնիկները, կա մյուս փոքրամասնությունները, և մենք Արևմտյան Հայաստանի կողմեն ամեն ինչ պատրաստ ենք ունել, որպեսի այդ աշխատանքը իրականացվի, կատարվի, և պիտի ունենք, և անոնք, որ մեզի այդ խոսքերը, որ հիմա մենք պիտի տարածենք, անոնք, որ չեն հասկանար ինչի մասին կխոսենք, 10 անգամ, 100 անգամ իրենց պիտի բացատրենք, բայց պետք է ճիշտ հասկանան, որ այստեղ
Արցախի միջոցով կկատարվի ընտանուր հայկական հարցը, ընտանուր հայության գոյության հարցը, ոչ մինակ Արցախի հայության, ոչ մինակ վաղը ինչ որ կկատարվի, կկատարվի նույնիսկ Հայաստանի հայության վրա, Հայաստանի Հանրապետության հայության վրա, ինչպես որ կկատարվեսավ Արևմտյան Հայաստանի հայության վրա. Ձեր, ես գրնամ նշեմ, ձեր մասնակցության կիսավի արցունքներում 2014-15-ը ցույց տվավ ձեր կամքը, ձեր հոգին, ձեր ուժերը, ձեր գրագը, որ ունիք ձեր մեջ, և օրինակ եք ամբողջ հայության համար, օրինակ եք, պարոն Բադասյան, և ինչ որ թուրքերը կամ թուրքերուն ղեկավարները կհայտարարեն, անոնք չեն հասկանար ինչ է հայը, ինչ հայի մեջ ինչ կապրի, անոնք դեղյակ չեն, չեն ազգար ազգալ, չեն գնար ազգնալ, որ հայը երբեք ինքը չի թողնելու իր հայրենիքը. Արցախը լա, Արևմտյան Հայաստանն լա, անոնք որ կմտածեն ուրիշ ձևով, կսխալվեն. Կխոսիմ թուրսի հայության և Արևմտյան Հայաստանի հայության համար, պատրաստեք ձեզի, պատրաստ լինեք, որովհետև հիմա ու հիմա մենք պաշտոնապես ձեզի չկանչեցինք, այս նորին կսեմ, պատրաստեք ձեզի, պատրաստ լինեք, ամեն ինչով, բաղկու կա, որ ես անձամ բոլորին կկանչեմ։ Ինչ կմաղթեք այս պահին ճակատում կռվող տղաներին։ Կմաղթեմ մարդական ոգին բարձր պահել, ես շուտով կմիանամ իրենց և այսքան։ Ես էլ կմիանամ պարոն Բադասյան հետ և մենք մեր աշխատանքը պիտի տանենք ինչպես որ պետք է։ Այցելության օրը նշեցին նաև պարոն Բադասյանի և իր կնոջ ամուսնության 30-ամյակը, որի շնորհավորանքներին միացան ռազմական ընկերները, կոլեգաները և ընտանիքը։